Իմիջիայլոց ես գնացել եմ մեր հին գերեզմանները, մանրամասը սաղ նկարել եմ, ինչ կա չկա։ Ու ցավոք սրտի ամեն գնալուցս այդ քարերից պակսինգը միշտ։ Այսինքն այդ տեղը կծախեն, թե ինչ կենեն, չգիտեմ, հա։ Է ու այդ հին քար կան պես ունիկալ, գիտեք ում, օրինակ մեր պոչտմեստերի գերեզմանն եմ գտել, այդ բանի 1800 չգիտեմ որ թվի, ասենք կայարանի դիրեկտորի գերեզմանն եմ գտել, էլի, այդ 800 թվականների, էլի, բայց ամեն գնալուց մի հատ բան պակասում է, էլի, այդ միսենք էդ էլ է պիտի պայվի։ Բաներ կան, որ մարդիկ իրենք են փչացնում, հա։ Ոչ թե աշխատակիցները, մարդիկ իրենք։ Օրինակ, ասենք, Ավետիք Իսահակյանի միջոցով էր կարծեմ Պոլոս Մուգուչի բանը քաղաքը, Պոլոս Մուգուչի աղբոր տղան։ Այնտեղ Պոլոս Մուգուչ էլ էր գրածել, անազգանունից բացի Պոլոս Մուգուչ։ Քանդել էր են Պոլոս բառը։ Հա։ Ինչու ես քանդել այդ տղա։ Աշիկ էր անունն էլ։ Հա։ Իմ մեծ եղբորս տարիքին էր, դրա համար գիտեի ես նրան, էլի։ Քոռ Աշիկ էլ էին ասում։ Գողական բան, նստած ելած բան, այդպես բան։ Հա, Պոլոզին, Պոլոզ են ասել։ Պոլոզին խո տապակ չդիս էին։ Ինչ կու կար աղբոր տղեն։ Աղբոր տղեն, Արդուշի, աղբոր Արդուշի տղեն։ Ավելի շուտ, չգիտեմ, տղեն թե թոռը։ Հա։ Արդուշը կամ իր, հա, Արդուշն էր աղբոր տղեն, սա թոռն էր։ Թոռն էր։ Հա։ Հետո բանը, այս մի քանի տարի առաջ էր ընդամենը, եղբորս թաղումից հետո եղբայրս բան էր արել, որ մորս մոտ իրան թաղեն, տեղ չունեինք, բայց ստիպված բանը ընդարձակեցինք այնտեղ, հենց մեր քարերի հաշվին։ Ձերը հին գերեզմաններ։ Հին գերեզմանոցում, հա։ Ընդարձակեցինք, իր ուզած ձևով բանը թաղեցինք, բայց այդ մարդը վրաս շատ կասկածելի տպավորություն թողեց, որովհետև անընդհատ հարցնում էր. «Սոնք ձերոնք են»։ Հա։ Ես մերոնց այդպես է չի կդա։ Այնքան անել անկարագետ, որ պիտի բան հասկանար, այն մեկը պապս է, այն մեկը հերս է, այն մեկը մերս է։ Ինք բան ինձից մեծ աղբերս է։ Սիկ մանուկ տարիքում մահացած էլ ինձից մեծ աղբերս է։ Այն մեկը վերջին այդ թաղումը փոքր աղբերս էր, ինձից փոքր։ Ինչ որ կասկած ընկավ մեջս։ Հետո քանի որ բան, քանի գնաց ոտքերս վատացավ, վերջին անգամ երևի 3-4 տարի առաջ գուցե եղա տղայիս հետ։ Հա, բայց իրանց պատվիրել էի, որ բանը, շուտ-շուտ հանդիպեն, շուտ-շուտը որն է, ամեն մեռելոցներից գոնե մեկին, երկուսին բանը, հանդիպեն, էլի։ Երկու աղջիկ սուր տղես։ Հա, վերջը նկարել բերել էին։ Նայում եմ, այնտեղ ես գիտեի մեր բանի, գերեզմանների քարերի հերթականությունը։ Այն որ շրջանակի մեջ էի առել, ծնողներինս ու զոհված աղբորս, այն մյուս աղբորս, մանուկ մահացած, ու ես վերջի, ինձնից փոքր աղբորս, շրջանակի մեջ էի առել։ Դրանից են կողմ գիտեի, հարավից հյուսիս։ Ուրեմն շրջանակից են կողմ պապս է, շրջանակից էս կողմ գիտեի, արդեն այնտեղ տատ ունիմ, հորեղբայր ունիմ, հա, հետո հորաքույր ունեի, որի ազգանունը, քանի հավանաբար նայել էին, տեսել էին, որ Պետրոսյան չէ, Էվջիգյան։ Հա։ Էն էլ ամուսնու ազգանունն էր։ Ամուսինն էլ, բան, Անդրանիկի հետախույզներից է եղել, ամբողջ ընտանիք սվազցի էր, ամբողջ ընտանիքը կոտորել էին թուրքերը։ Բանը, անդեր էր եղել, եկել էր անդեր հորաքուրիս էր առել էլ, ամուսնացել էին, բան, դե հորաքուրիս ազգանունը դարձել էր Էվջիգյան։ Տեսել էին այդ երկու գերեզմանակարի ազգանունն ուրիշ է, Պետրոսյան չէ։ Հա։ Նախ դրանք էին բանը, տեղաշարժել։ Տեղաշարժել թե տարել էին սա։ Տեղաշարժել էին, ուրիշ տեղ էին տարել։ Հա։ Շատ հեռու չէին տարել, բայց ուրիշ տեղ էին, այսինքն տեղը բաց էին թողել։ Հա։ Հետո իր բանը կասկած ընկավ մեջս, թե ով պիտի տարածեղնի բան եւ այլ եւ այլն։ բանը դիմում գրեցի Բաղրամյանը, որը հետաքրքրվում է դրանով, քաղսովետի ինչ որ բաժին կա։ Հա, սա էլ արխեին ծրես, թե բանը։ Նորից իրենց տեղը կդրվի ամեն ինչ բան, իբր նորից իրենց տեղն էին դրել, ընդհակառակ են մյուս քարերն էլ էին հանել։ Շրջանակից դուրս եղած քարերն էլ էին տեղաշարժել։ Վանդալիզմ է, էլի, հետո ուրիշների վրա կխոսանք։ Այդ մարդկանց ոչ փողն է հետաքրքրում, ծախում են։ Շատերը կան, որ ուզում են իրենց բանը, ծնողների մոտ թաղվել կամ պապուտատի մոտ թաղվել, բան, ծախում են։ Ինչ է բացարձակապես հետաքրքիր չէ, այդ քարը որևէ արժեք ունի, թե չունի։